Սաշատ խորհրդանշական էր, Թրամփի բյուջեն կոնգրեսը մերժում ու կառավարությունը կաթվածահար է անում նախագահի երթմնակալության առաջին տարեդարձի օրը։ Վաշինգտոնում քաղաքական թեժկրքեր են, կառավարությունը փաստացի կանգ է առել։ Սա կոչվում է շատդաուն, կառավարությունը գործել չի կարող առանց բյուջեի, որի ընդունման համար անհրաժեշտ է 100 սենատորներից 60-ի հավանությունը։ Իշխող հանրապետականն ունի 51 սենատոր, դեմոկրատները դեմ են, հետևաբար բյուջե չկա։ Սա կոչվի Թրամփի շատդաուն, քանի որ որևէ մեկը մեղավոր չէ սրա համար, բացի անձամբ Թրամփից։ Շատդաունի պատճառը գուցե առիթը ներգաղթյալների շուրջ վեճն է։ Թրամփը մտադիր է փակել Օբամայի ծրագրերից մեկը։ Սա նշանակում է, որ օգնության փոխարեն 700 000 գաղթականի սպասում է արտաքսում։ Դեմոկրատների համար սա սկզբունքային հարց է։ Նրանք պնդում են, Թրամփը հակադեմոկրատական քայլ է կատարում, հանրապետականներն էլ ընդդիմությանը անվանում են անպատասխանատու անհաջողակներ։ Այն, ինչ նոր տեղի ունեցավ դեմոկրատների ցինիկ ու անպատասխանատու քաղաքական խաղերի հետևանքն է, այս իրավիճակից խուսափել հնարավոր էր։ Այժմ կառավարության հարցը օդում է մնում, Սպիտակ տունը փնտրում է փողզիջումային լուծում, բայց կողմերն անդրդվելի են, ներգաղթյալների հարցում պնդելու են մինչև վերջ։ Դավիթ Սարգսյան, ժամը լրատվական։